Ուշադրություն հարգելի հյուրեր, ներկաներ, խնդրում եմ բոլորս կրկին զբաղեցնենք մեր տեղերը և եկավ մեր փեսայի և հարսի համար չակերտավոր սիրած պահերից մեկը, երբ մենք պետք է հանձնենք մեր նախապատրաստած գեղեցիկ նվերները։ Ես վստահ եմ նախահարսանեկան բոլոր արարողությունների ժամանակ հանձնվել են նվերներ, այսօր էլ հանձնվելու են, միգուցե վաղը հանձնվեն։ Էականը դա չէ, ես ուզում եմ ասել, որ մեր փեսայի և հարսի համար ամենակարևոր նվերը բոլորիդ ներկայությունն է այս սրահում։ Այնպես որ ծափարեք ինքները ձեզ, հարգելի հյուրեր։ Այսպես կան երեք կարևոր նվերներ, որոնք պետք է հանձնվեն Քավորի և Երկգոմանի ծնողների նվերները։ Թույլ տանք, թող հանձնեն նվերները, այնուհետև խաղաղ մեղեդային երաժշտության ներքո, ովքեր ունեն նվերներ, կարող եք մոտենալ, շնորհավորել և հանձնել ձեր նվերները։ Փորձում ենք այս ամենը իրականացնել հնարավորինս համեստ։
Նվերները կարծես հանձնված են, եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում Պեսայի եւ Արսի անունից, Աստված շնորհավոր անի, ինչպես ընդունված է ասել եւ ինչպես ավանդույթն է հուշում, տեսնենք ոնց է մեր սրահում հարթվում հարսի ճանապարը, թող եղիցի մեր հայկական ավանդական հարսի պարը, մեր խնդության ուղեկցությամբ հրաշք հարսը պիտի պարի, թող ամեն մարդ լույս այս տոնի, հարսնացուին ծափահարի, բացենք նրա ճանապարը, որ նազանքով թե վերառնի հարսի պարը. Gets cuts.
Ցածել ես այսօր տասնապատիկ Աշխարհում չկա քեզպես սիրուն հարսիկ Այսօր մեծ օր է ու կարևոր է Քո աչքերում հարատև շողա արևը Այսօր մեծ օր է ու կարևոր է Լինի ուրախ հարսանիք ու երջանիք Ջերմակ, ջերմակ է հարսի շորը Պայծառ աստղի պես լուսավոր է Հասան, արդեն չեմ ին կանգնած է սիրում պեսան, բարով բարով կա ու բարձրացնի նա, հարսիկի սպիտակ քողը ու համբույժ տա Ծափերը, ծափերը! Գեղեցկացել ես այսօր տասնապատիկ Աշխարհում չկա քեզպես սիրուն հարսիկ Այսօր մեծ օր է ու կարևոր է Քո աչքերում հարատև շողա Սորա, հասա
Շնորհակալություն առանձնահատուկ ողջավորության համար։ Ճիշտ ժամանակն է, որ եւս մեկ անգամ պարահրապարակը տրամադրենք այն հիանալի խմբին, ովքեր սիրով ներկայացնում են իրենց մեկը մյուսին հաջորդող գեղեցիկ պարային ներկայացումները։ Ջերմ ծափահարություններ եւ այս պահին ձեզ կներկայացվի հայկական ժողովրդական գեղեցիկ պար։ Արենյում պարային համույթ, ենք հայտնում այս հիանալի խմբին, ովքեր տարել են մեծ աշխատանք մեր գեղեցիկ օրը տոնի վերածելու համար։ Շնորհակալություն հարգելի հյուրեր, եւ քանի որ բոլորս արդեն մեր տեղերում ենք, առադառնում ենք երեկոյի ամենաբարի, ամենագեղեցիկ կենացներից մեկին, որ մեր պապիկ տատիկների կենացն է։
եկեք արժանացնենք նրանց բարձր ծափահարությունների, այնուհետև հնչեցնենք կենացը։ Խմենք մեր հերոսների պապիկ տատիկների կենացը, քանի որ նրանք էլ ավակ ծնողներն են իրենց թոռների։ Նրանց գրկում է անցնում մեր մանկությունը, և հենց նրանք են, որ ոչինչ չեն խնայում մեզ համար, կապելով բազում, բազում հույսեր։ Այսօր այստեղ, այս գեղեցիկ հանդիսությանը ներկա է մեր հարսնացուի տատիկը, տիկին Սուսաննան, ծափարենք, ողջունենք նրան և նրա գլխավորությամբ խմենք այս թանկագին կենացը, ձեզ արևշատություն, երկար տարիների առողջ կյանք, հարգենք և հիշենք այն պապիկ տատիկներին, ովքեր չկան, եկեք նրանց անունները հավերժացնենք և միշտ վարպայենք մեր սրտերում, խմենք նրանց բարի հիշատակի կենացը, բոլոր պապիկ տատիկների կենացը, ողջերին ցանկանք առողջություն, անսավորած բարի հիշատակ։ Եվ այս հիանալի կենացին հնչեցնենք արժանի գեղեցիկ կատարումներ։
Գցենք կրկին գավաթները եւ խմենք երկու կողմի հարազատների եւ բարեկամների կենացը։ Թե հորեղբայրների, թե քեռիների, թե հորակույների եւ թե մորակույների եւ իրենց ընտանիքների կենացը։ Ձեր օջախներին շենություն, խինդ ու բերկրանք, առողջ եղեք եւ երջանիկ, ձեր թանկ կենացնենք խմում այս պահին։ Մենք գիտենք, որ հայրենիքից դուրս նույնպես կան շատ հարազատներ եւ բարեկամներ, թող լինի նրանց կենացը նույնպես եւ թող նրանց ականջն էլ կանչի։ Բոլոր հարազատները ունեն իրենց արժանի տեղն ու դիրքը այս նորաստեղծ ընտանիքում եւ առասարակ այս մեծ գերդաստանում։ Եւ անխոս բոլորդ էլ արժանի եք առանձին գեղեցիկ կենացների։ Այնպես որ առողջ լինեք, ձեր թանկ կենացը, երկու կողմի ազգականներ դուք այսօր միանում եք։ Ամուր եղեք ձեր միությամբ, միշտ եղեք այսօրվա նորաստեղծ օջախի կողքին։ Ձեր թանկ կենացը եւ ձեր պատվին իհարկե հիանալի երաժշտություն։ Ազատ եմ ու անկախ, իմ անունը Հայաստան է։
հասկանաս, խոստով արեմ, որ կոնեմ, այ, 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 ընդնում է ծասաս, ես կո սիրուց ախաս, հիմա կյանքում իմ տոն է, այ, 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 կո սիրտը բազված, որ ես կամաս, կամաս, խոստով արեմ, որ կոնեմ, այ, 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 ընդնում է ծասաս, ես կո սիրուց ախաս, հիմա կյանքում իմ տոն է, այ, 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 Пиши.
Յուրաքանչյուր արսանիքի ժամանակ շատ-շատ են ուրախ, գեղեցիկ, խորհրդավոր պահերը, սակայն կա մի փոքր, երևի կարելի ասել, տխուր պահ, երբ շատ-շատ հյուրեր ներկա գտնվող մտածում են արդյոք մեր զավակները երբ են ամուսնանալու։ Այ հենց այդ հարցին կենտրոն եմ հրավիրել մեր փեսային եւ հարցին պատասխանելու իրենց հարսանիքը խորհրդանշող գեղեցիկ ծաղկեփնջով եւ փեսաջան նաեւ ահա փողկապով։ Օգնենք հարսնացուին, մոտեցնենք ծաղկեփունջը եւ սրա հրավիրենք նաեւ բոլոր այն աղջիկներին եւ տղաներին, ովքեր դեռ չեն հասցրել ամուսանալ։ Խնդրեմ, մոտեցեք։ Բոլորս երեք հաշվին, հարգելի հյուրեր, գնացինք, մեկ, երկու, երեք, ահա, ինչպես ստացվում է բոլոր հարսանիքների ժամանակ, մի փոքր հումոր, ինձ թվում է հաջորդ անգամ արդեն այս ամենը կիրականանա, ուշադրություն, բոլորս միասին, կրկին, երեք հաշվին, գնացինք, մեկ, երկու, երեք, ահա, ծափը արում ենք, ես մոտենում եմ աղջիկներին, ում մոտ է, հարսնակրոջ մոտ, հա, ճիշտ հասկացա, երևի, ծափը արում ենք շատ բարձր, ճիշտ ասեք, փոխանցեցիք, թե հենց ազաբաշին է ստացել, լուրջ եք ասում, ես պահին խնդրում եմ, մեղեդային որևէ գեղեցիկ կատարում, ես երկուսիդ ուզում եմ հրավիրել գեղեցիկ տանգոյի, համաձայնեք, իսկ մենք շրջանաձև կանգնում ենք բոլոր տղաներ եւ աղջիկներ, քանի որ ոչինչ դեռ չի ավարտել, ամեն ինչ դեռ նոր է սկսվում, շրջանաձև բոլորս կանգնում ենք, որևէ մեղեդային գեղեցիկ կատարում, շրջանաձև կանգնում ենք հարգելի հյուրեր, հազար ու մի ուղի անցնես, տրված է ի վերուս մի սեր, այն մեկ է գտնելու եկես, տանի հասնի դեպի աստղեր, աստղեր, որոնց միայն տեսնում է, աչքեր սիրահարված, զգացմունքում լցված, ես քեզ սիրահարվել, սիրում եմ քեզ, երազս կատարվել է, սրտում ես, ես քեզ սիրահարվել եմ, ինչքան հոգիս ուժողի, սիրելիս, ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել եմ, սրտումս ես, ես քեզ սիրահարվել եմ, ինչքան հոգիս ուժողի, սրտին չես թելադրի երբեք, սարկերը չի լինում կեղցեք, երկուսը եվ դառնում են մեկ, կարող են դիեզեց ստեղցեք, աշտակ որի վրա ապրում է, աչքեր սիրահարված, զգացմունքում ես սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել եմ, սրտումս ես, ես քեզ սիրահարվել եմ, ինչքան հոգիս ուժունի, սիրելիս, ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել եմ,
հոգիս ուժումի։ Ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել է, գրկումս ես, ես քեզ սիրահարվել եմ, իշքան հոգիս ուժումնի, սիրելիս, ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել եմ, ես քեզ սիրահարվել եմ, ինչքան հոգիս ուժումնի, ուժումնի։ Այս հիանալի պահը լրացնում ենք նաև ևս մի գեղեցիկ ավանդույթով, և իմ ձեռքերում է այս հրաշալի հարսանիքը խորհրդանշող գեղեցիկ տարոսիկները, երիտասարդներ, խնդրում եմ բոլորը շրջանաձև կրկին կանգնեք, Փեսա ջան ինձ օգնիր, և Փեսայի և Հարսնացուի միջոցով բոլորիդ այս պահին շրջանաձև կանգնում ենք, կբաժանվեն գեղեցիկ տարոսիկներ, ինձ հիշատակ որևէ տարոսիկ ձեր կողմից, խնդրում եմ, այսա, ես ունեմ, ծափարեք ինձ, այս պահին կհնչեն կրկին ջութակի խորհրդավոր հնչյուններ, և կիրականացնենք նաև այս հիանալի պահը։ Բեմը արտակում չկնա գեղեցկուհի Լորետա։ Եվ չի ժամանակին սրավ բերվեց նաև հարսանեկան գեղեցիկ տորթը։ Այս պայն ինձ թվում է պետք է հնչեն ամենաջերմ ծափահարություններ։ Տորթի վրա նշմարվում է մեր Փեսայի և Հարսի անվան առաջին տարերը։ Ցանկությունս է, որ շնորհավորեմ ձեզ և ասեմ, որ այս օրը յուրախություն մեզ բոլորիս, յուրախություն բոլոր ընկերների, ովքեր այսօր այստեղ հավաքված են, թող ձեզ համար լինի նոր կյանքի, նոր երջանկության,
նոր հպարտության սկիզբ եւ շարունակություն։ Ես ուզում եմ մաղթել ձեզ բոլոր ձեր ընկերների եւ հարազատների անունից, որոնք այստեղ գտնվում են կամ չեմ գտնվում։ Համոզված եմ, որ բոլորը մաղթում են ձեզ երջանկություն, լավ կյանքի սկիզբ, շարունակություն եւ ավարտ շատ խորը ծերություն մեջ։ Երջանիկ եղեք, թող որ այս օրը մեր բոլորի ներկայության վկայությամբ լինի երջանկության սկիզբը ձեր։ Երջանիկ եղեք, լավ եղեք եւ դող ձեր ընտանիքը լինի բազմազավակ, բազմա երջանիկ, անսահման երջանիկ։ Անդրանիկ ջան, Անի ջան, չգիտեմ, խոսքերը մեկ-մեկ չեն հերիքում, չեն բավականացնում ասելու, բայց համոզված եմ, որ այս դահլիճում կան մարդիկ, ովքեր կուզենային ձեզ այսպես ջերմ գրկեին եւ շատ բաներ ասեին, որոնք իրենք չեն կարողանում ասել եւ արտահայտել, հա։ Շատ մարդիկ չեն կարողանում արտահայտել իրենց զգացմունքները, բայց զգացմունքայնությունը այսօր այս դահլիճում շատ է տիրում։ Բոլոր են մարդիկ, ովքեր այսօր մեր այս զույգին մաղթում են երջանկություն, ովքեր ուզում են շատ խոսքեր ասել, բայց չեն կարող արտահայտվել, եկեք բոլորս միասին ծափարենք եւ շնորհավորենք նրանց եւս մեկ անգամ այս երեկոյի ընթացքում։ Թող եւս մեկ հայ սուրբ ընտանիք, որ ստեղծվում է այսօր մեր բոլորիս ներկայությամբ, մեր բոլորիս վկայությամբ, օրհնված լինի Աստծո կողմից եւ բոլոր հարազատների եւ ընկերների կողմից։ Այն օրհնությունը, որ գոյություն ունի վերևից գալիս է այսօր, ձեզ լինի ծափահարությունների տեսքով։ Ձեր ծափահարությունները շնորհավոր Անդրանիկ եւ Անի։ Շնորհակալություն Արտյոմ, այս պահին վերջապես իրականացնենք այն գեղեցիկ պահ, երբ մեր նորապսակները պետք է կատարեն իրենց համատեղ կյանքի արդեն երկրորդ քայլը, այսինքն պետք է կտրեն իրենց հարսանյաց տոնը խորհրդանշող գեղեցիկ տորտը։ Ծափարենք եւ վերջապես իրականացնենք նաեւ այս գեղեցիկ պահը, սիրելի Անդրանիկ եւ սիրելի Անի։ Թող այսօրվա հավաքվածների բարձր ծափարությունները լինեն ձեր կյանքի ուրախ արձագանքը։ Ծափարենք, թող այս տորթի կարծրությունը երբեք չպակասի ձեր կյանքից, թող ձեր օրերը լինեն գեղեցիկ եւ քաղցր, ինչպես այս տորթն է։ Won't you hold me in your arms?
Թող Աստված օրհնի ձեր միությունը եւ ինչ խոր ծերություն լինեք միասին սիրով եւ քաղցր։ Ծափարենք բոլոր քույրերին եւ եղբայրներին, մաղթենք նրանց երջանկություն, խինդ ու բերքրանք։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ձեր տան կենացն այսպես եւ իհարկե ձեր գլխավորությամբ բոլոր քույրերի եւ եղբայրների կենացը։ Այս կարեւոր կենացը ուզում եմ խմենք մի հիանալի մարդու գլխավորությամբ, ով ոչինչ չի խնայում այս գեղեցիկ օրը հավուր պատշաճի հասցնելու գործում։ Խոսքը բնականաբար գնում է մեր Փեսայի ավագ եղբոր Արմանի մասին, ով հարգելի պատճառներով այս պահին բացակայում է։ Եկեք ծափարենք, թող մեր արձագանքը հասնի նրան եւ իր ընտանիքին։ Հիանալի մարդ, ով արժանապատվորեն իր ընտանիքում եւ իր հարազատության մեջ ստանձնել է իր հայրիկի դերը եւ այսօր էլ բոլոր քույրերի եւ եղբայրների հետ ամբողջ հոգով կիսում է մեր բոլորիս ուրախությունը։ Նշենք նաև տիկնոջը Յուլիային եւ խմենք նրանց ընտանիքի երջանկության կենացը։ Խմենք իհարկե Փեսայի քույրիկի Ռուզաննայի, ամուսնու Կարենի եւ նրանց ողջ ընտանիքի կենացը, ծափարենք։ Առադառնալով մեր սիրելի արսնացուին, նույն ոգևորությամբ բարձրացնենք բաժակները եւ խմենք քույրիկի Լիաննայի, ամուսնու Արսենի եւ իրենց ընտանիքի կենացը եւ իհարկե եղբոր Հայկի կենացը։ Ծափարեն կրկին ձեր թանկ կենացը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, չառանձնացնենք մեր նորապսակների, հարազատների, բարեկամների, զավակներին, ովքեր ինչ խոսք նույնպես համարվում են ձեր եղբայրներն ու քույրերը։ Բարձրացնենք բաժակները եւ խմենք առհասարակ քույր եւ եղբայր հասկացողության կենացը եւ սիրով նվիրենք հիանալի կատարումները։ Մանկությունից մինչև այսօր մենք չենք բաժանվել, չարմատքերը մեզ վանել են, չենք դավաճանել, չգիտեի, որ այսքան մաքուր կմնաս, անկեր սերն ու հարգանքը անկեր անբաժան։ Ես քեզ ինչ եմ ասում, մի հորիշ եմ, մի հորիշ եմ, բայց ավելի
թե ինչպես հեռացա, չիմացա, չիմացա, ծիրուն գերի դարձա. Սարգելի հյուրեր, հնչում է երեկոյի ամփոփիչ, բայց ևս կարևոր շատ գեղեցիկ կենաց, բարձրացնենք բաժակները և խմենք մեր նորապսակների ընկերների կենացը, սրահում կան ընկերներ, բա որտեղ եք, բարձր ծափարում ենք, մաքուր և արդար ընկերության կենացը, ընկերությունը այնպիսի բան է, որ ավելացնում է ուրախությունդ, սիրելի Անդրանիկ և սիրելի Անի, միշտ եղեք ձեր ընկերների կողքին, այն ընկերների կենացը, ովքեր այսօր այստեղ են և ովքեր ինչ-ինչ պատճառներով ներկա չեն, ընկերությունը թանկ բան է, այն դժվար ձեռք է բերվում, առավել դժվար պահպանվում, հատուկ շնորհակալություն ենք ուզում հայտնել և ողջունել այն ընկերներին, ովքեր ամեն ինչ արել են, եկել են հեռավոր երկրներից ներկա գտնվելու այս տոնախմբությանը։
առանձնապես ողջունենք եւ ծափարենք Գերմանիայի ժամանած հարգելի ընկերներին, բարձր ծափարենք հարգելի հյուրեր։ Շնորհակալություն ձեր ներկայության համար, բարի գալուստ Հայաստան, հարգելի հյուրեր, եւ ես չեմ կարող չնշել նաեւ մեր նորապսակների ծնողների ընկերներին, ինչ խոսք, նրանց դաստիարակության շնորհիվ է, որ ձեզ մոտ ձևավորվել է ընկեր հասկացողության մասին պատկերացումը։ Խմում ենք բոլոր ընկերների եւ ընկեր հասկացողության կենացը։ Hey, it's wonderful to see you once again, to see you smile and hear you call my name. There is so much to say. Hey, it isn't accidental that we met. Your love is something that I can't forget. I wander your way. Hey, if one of us won't try to dry the tears, tomorrow is a world of yesteryears. Let us live for today. Hey, although we play the game of love and lust, I wouldn't change a single dream, because if you lose, you must pay. It's true, I've had so many other loves to share, but I would close my eyes and you'd be there. No matter where I go, you are everywhere. Hey, hey, if you come back to me and see how much I care, I only want to live if you are there, to give your love to me. Hey, don't let me spend another day alone. Remember all the happiness we've known. Let's relive yesterday. Hey, we've known a world of loneliness and pain. We'll never make the same mistakes again. Hey, if only you'll stay. It's true, I've had so many other loves to share, but I would close my eyes and you'd be there. No matter where I go, you are everywhere. Hey, hey, if you come back to me and see how much I care, I only want to live if you are there, to be with you I travel anywhere. Hey, it's true, I've had so many other loves to share, but I've